Մոդելավորում ենք կարճ թեփ ռեկլան։ Քանի որ գործողությունը մեջքի եւ արջևի դեպքում նույնն է, մենք կմոդելավորենք արջևից։ Այստեղ մենք միացնում ենք մեր այդ ռեկլանի կարը իրար արջևի ռեկլանի կարի հետ, ֆիքսում ենք այն։ Հիմնականում ընտրվում է այն կետը, որտեղ որ անթափոսի առաջնային անկյունն է կամ մեջքային անկյունն, այսինքն սա թևի տակի անկյունն է։ Հիմնականում այդ կետն են ընտրում, բայց դուք կարող եք ընտրել նաև բարձր կետ ըստ ձեր մոդելի։ Երկարությունը կարող եք ընտրել ուսի այս կետից ներքև, որտեղ որ դուք կցանկանաք, բայց նպատակահարմար է, որ դուք այս սկզբունքով աշխատեք։ Կառուցում եք ուղիղ անկյուն, միացնելով մեր այս կետը, որը որ ընտրվել է մեր այս ընտրած երկարությանը։ Այստեղ խորհուրդ է տրվում իջեցնել այս կետը 1.5 սանտիմետրով։ Դա իրականում ահա այստեղ է։ Եվ այն, պահպանելով այս հատվածում, այս գծում ուղիղ անկյունը, այնուհետև գեղեցիկ կորով միացվում է մեր այս կետին։ Կտրում ենք թևի այս հատվածը։ Ռեկլան թևքը պատրաստ է։ Սա ամբողջական ձևացք է, բայց կարող է լինել նաև առանձին։ Կարող է լինել նաև շարունակությունը կարով, դուք ուղղակի ձևում եք, սա արդեն առանձին, և կարում եք այս կարերում։ Այդ դեպքում այս միջին գիծը, որ կա, դա արդեն միացնում եք մեջքի դետալի հետ և ստանում եք ընդհանուր թևի ամբողջական ձևացք։ Որոշեցի ցույց տալ այս տարբերակով, նշում ենք մեր այս միացման տեղը և որտեղ որ դուք նշել եք ձեր այդ գլեկալի վրա տեղը, այն գեղեցիկ միացնում ենք այս գծին և կտրում ենք։ Այսպես, եթե ասեմ, որ այս մոդելներից կարող եք ստանալ շատ մոդելներ, օրինակ սա կարող եք կտրվել, բացվել և զբորկա հավաքվել և այստեղ ունենաք այսպես ֆանար ներքևի հատվածում, տարբեր երեկոյան զգեստներ ստանում են այս բացվածքով, ես իհարկե դա նույնպես ձեզ ցույց կտամ։ Բայց ուզում եմ ձեզ ցույց տալ այլ մոդելավորմամբ, օրինակ օգտագործելով սովորական թևի վերևի այս ակատի հատվածը։ Որպեսզի չմոդելավորեք ռեկլան հետո նոր ստանաք, դուք կարող եք օգտագործել սովորական թևի վերևի հատվածը։ Ես մոդելավորելու եմ արջևի դետալների վրա։ Նախ որոշում ենք, որտեղ պետք է լինի մեր այդ շարունակվող գիծը։ Եթե մենք օգտվենք մեր այս նշակետերից, ապա թևքի այս պրոյմայի հատվածի վրա դուք կարող եք նույնիսկ, եթե ուրիշ տեղ է այդ կետը, նշեք այդ տեղ, իմ պարագայում դրանք համապատասխանում են պրոյմայի հատվածներում, և գծում եք ուղիղ գիծ, միացնելով մեր երկու կետերը, ներքևի հատվածը նույն եղանակով մենք երկարացնում ենք 1.5 սանտիմետր, կառուցում ենք այստեղ ուղիղ անկյուն այս միջին գծին և այս հատվածը նույնպես, և այն այսպես կորով արդեն շարունակությունը միացնում ենք մեր նշած կետերին։ Կտրում ենք մեր այս վերևի ակատի հատվածը։ Այստեղ մենք մոդելավորում ենք միայն մի կողմը, դրա համար ես կտրում եմ մեջտեղի հատվածով, որը թևքի այս միջին գիծն էր, և միայն այս արջևի դետալը միացնում եմ արջևի մեր այս պրոյմայի հատվածին։ Այստեղ, այո, հնարավոր է, որ այս ակատի մասը դուք վերև բարձր ստանաք, այն պետք է բարձրացնեք ուսի հատվածը, նու ավելի լավ կլինի, որ այդպես լինի, որովհետև հանել միշտ կարող եք։ Այստեղ հնարավոր է, որ մի փոքր իրար վրա գա,
շատ քիչ, օրինակ 0.5, 0.6, ոչ ավել, որտեղ շատ կորել չի ստացվում այստեղ, հնարավոր է, որ այդ գիծը այս հատվածում չլինի իդեալական իրար համապատասխան, որտեղ եթե իդեալական համապատասխանացնեք, ապա մենք կստանանք այստեղ նման պատկեր, որը կբերի շատ շեղումների, դրա համար աշխատեք ընտրել միջին այդ շեղումներով քիչ տարբերակը։ Եվ ամրացնում ենք այս դետալը։ Արդյունքում ստանում ենք ահա այսպիսի դետալ, որը շատ մոտ է մեր ռեկլանի ձևվածքին, այստեղ միակ տարբերությունը այն է, որ ես պրոյման մեծացրել եմ, որտեղ տեղափոխել է սեղմոնի խորություն, այստեղ մի փոքր ձևվածքը այլ է, բայց զգեստների ժամանակ թևի այս հատվածը դուք կարող եք այս տարբերակը կիրառել, եթե օրինակ ունեք այսպիսի ձևվածք, որը բաց է այս հատվածը, ստացվում է ուսը հանում ենք, այստեղ դուք կարող եք ստանալ ահա այս մոդելները, իհարկե ամբողջությամբ ձևափոխելով ահա այս մեր գծերը, մենք կարող ենք այն քչացնել, շատացնել, կարող ենք ստանալ օրինակ այլ մոդելներ, այստեղ ֆանարիկ դարձնել, օրինակ այս սա կարող է լինել ընդհանուր, այստեղ մոդելավորվի, այսինքն կտրտվի և բացվի, ստանանք այլ մոդել, կամ էլ միայն սա օգտագործենք, հանենք այս վերևի հատվածը, ստացվում է, որ կարենք միայն կեսից և ունենանք թե որը չունի ակատի հատված։ Դուք հիմա տեսնում եք մոդելները, որ հնարավոր է կատարել այդ աշխատանքները այս լեկալի օգնությամբ։ Բնականաբար ռելեֆային կարը կարող է լինել ցանկացած տեղ, եթե նույնիսկ կրծքի սեղմոնը կողքի կար է, ապա այս հատվածում ամեն դեպքում պետք է կտրված կարվի և մի փոքր փոքրացնեք այս ընդգրկող հատվածը։ Այսքանով վերջ հարգելիներս։